Ջարդված պատուհաններ, կիսականդ ու գորշ պատեր, անշուք միջանցքներ։ Այսպիսին էին Արմավիրի մարզի Միասնիկյան համայնքի Արայի անվան դպրոցը։ Երկար տարիներ դպրոցի թե մանկավարժական կոլեկտիվը և թե աշակերտները փափագում էին ունենալ դասապրոցեսը պատշաճ կազմակերպելու համար անհրաժեշտ պայմաններ։ Եվ ահա վերջիններիս երազանքն իրականություն դարձավ, շնորհիվ Հայաստանի մանուկներ հիմնադրամի և Կանակա բաց բաժնետիրական ընկերության։ Ընդամենը 9 ամիսների ընթացքում 7 ուսումնական մասնաշենքից բաղկացած դպրոցի 2 մասնաշենքերում շինարարական կազմակերպության կողմից իրականացվել է բարձրակարգ և որակյալ հիմնանորոգում։ Օրերս մեծ հանդիսավորությամբ նշվեց հիմնանորոգված մասնաշենքերի բացման արարողությունը, որին ներկա էին մարզի հոգևոր և աշխարհիկ իշխանությունների ղեկավարները, բազմաթիվ հյուրեր։ Կարմիր ժապավենը մանուկները հատեցին իրենց ձեռքերով։ Սիրելի երեխաներ, ես համոզված եմ, որ այստեղ կանգնած մեր երեխաների համար այսօրը հիշարժան է լինելու, քանզի նրանց է հանձնվում մանուկների հիմնադրամի կողմից ամբողջապես վերանորոգված 2 մասնաշենք, որտեղ իրենք իրենց դասերը կանցկացնեն։ Ուզում եմ շնորհակալական խոսք ասել նաև այն շինարարին, որը այսօր այս հրաշալի 2 մասնաշենքը վերանորոգել տվել է, պարոն Հովյան, մեր խորին շնորհակալությունը ձեզ։ Սրտի մեծ ուրախությամբ ենք այստեղ դպրոցի մասնաշենքի վերաբացման առիթով։ Մեր եկեղեցին էր Գրիգոր Լուսավորչի սկսած, և հատկապես երբ տարերի գյուտը ստեղծվեց, այստեղ արդեն դպրոցի ճակատին գրված էր ճանաչեց իմաստություն և սխրատ իմարանս բանասանչարով, որը մեզ տրադրում է սիրելի երեխաներ, որ բոլոր լավ պայմաններ, որ ստեղծում է ձեզ համար, որպեսի դուք ճանաչեք իմաստությունը և շարժվեք իմաստությամբ։ Ես ասեմ, չկա ավելի վերահսկացում, չկա ավելի ցանկալի, քան քո աշխատանքի արդյունքը տեսնել, հատկապես եթե դա նվեր է հրաշք մանուկներին։ Իսկ երեխաները դրակաստո ժառանգությունն են, և մեր ընդհանուր աշխատանքի պատասխանը իրենց պիտեն նվեր կա։ Ես շնորհավորում եմ և շնորհակալ եմ իմ թիմին, իմ անձնակազմին, մեր Միասնիկյանի ժողովրդի կողմից շատ ընդունված նովել աշխեքին և բոլորին։ Հույսով եմ, որ միասին մենք նաև կշարունակենք դպրոցը, բոլորի չէ շնորհակալություն։ Եվ այս նվերը մենք արժանացնում ենք մեր շատ սիրելի երեխաներին։ Երեխե ջան, ժպտացեք և իմացեք, որ այսօրվանից դուք շատ ավելի լավ պայմաններում եք աշխատելու, ապրելու, օգտվացնել աշխատանքում։ Մենք ձեզանից որակական աճեր ստացանք։ Ես նաև շնորհակալություն հայտնել Կանակա ընկերությանը, որը այս տարիների ընթացքում մի շարք շինարարական ծրագրեր իրականացրել Բաղրամյանի գյուղերում, և նշվեց Նովել Հակոբյանի անունը։ Նովել Հակոբյանը այս շինարարական աշխատանքների անմիջական ղեկավարն է եղել, և ցավոք շատ շուտով մեկնելու է Միացյալ Նահանգներ մշտական բնակության։ Նովելը մեր կազմակերպության կարևորագույն հետարաններից մեկն էր, երբ մենք իրեն մաղթում ենք բարի ճանապարհ, քանի որ գնում են միանալու իր ընտանիքին, և ուզում եմ շնորհակալագիր հանձնել Կարո Արմենի անունից։ Անհրաժեշտությունը շատ մեծ էր մեր փլատակված, մեր դպրոցը, որ հիմա տեսնենք գեղեցիկ այս վերանորոգած դպրոցը, տարբերություն շատ մեծ է, հնարավոր չի համեմատել։ Նման տիպի վերանորոգված կրթական համալիրը միանշանակ կրթական մագաղտակի բարձրացում կդա։ Նախին տարիներում փեջ էինք վառում սալարկը, հիմա արդեն վերանորոգված բաքսի ջերմուսման նորմալ համակարգ է գործում։ Շինարարները շատ լավ կազմակերպությունականական, մենք շատ գոհ ենք, հետո այս պոլիկլինիկայից հետո վերանորոգել են դպրոցը, շատ լավ որակով աշխատանքներ են կատարում։ Մի քանի ամիս առաջ դարձյալ Կանակա բաց բաժնետիրական ընկերության կողմից Միասնիկյանում բուշկետ է վերանորոգվել, որը ևս խիստ կարևոր էր համայնքի բնակիչների համար։ Դպրոցի հիմնանորոգումն իրականացվել է համաձայն կնքված երակողմ պայմանագրի, որում իր ֆինանսական 3.3% ներդրումն է ունեցել նաև համայնքը։ Կառուցվել է կաթսայատուն, տեղադրվել ջրահեռացման, էլեկտրասնուցման և կոյուղու համակարգեր։ Տեսնելով նորոգ և գեղեցիկ մասնաշենքը, երեխաներն անմիջապես հանձն էին առել դասասենյակներն ու ողջ մասնաշենքը մաքրելու, հաշդարելու գործը։ Դպրոցը շատ ուրախ եմ, ես ուզում եմ գալ, ես շատ եմ սիրում դպրոցը։ Շատ սիրում է սարքը,
Ես մեծ հաճիկով կգամ դպրոց։ Հիմնանորոգված մասնաշենքում նորամուտի օշնության կարգ կատարեց Արմավիրի թեմի առաջնորդ Սիոն եպիսկոպոս Ադամյանը։ Միաժամանակ հաջողություններ եւ բարձր առաջադիմություն մաղթելով դպրոցի ավելի քան 600 երեխաների։ Երաժշտական կատարումներով հանդես եկան անհատ կատարողներ եւ դպրոցի պարային համույթը։ Մարիամ Սահակյան, Լիլիթ Յոլչյան, Միքերուստանգերություն։